Այսօր Հայաստանի Հանրապետության երկրորդ նախագահ Սերժ Սարգսյանի ծննդյան օրն է։ Շատերն են շնորհավորական խոսքեր ուղում նրան իրենց Instagram-ին և Facebook-յան էջերում։ Նրանց շարքերին է պատկանում երգչուհի Լուսինե Պողոսյանը։ Երգչուհին լուսանկար էր հրապարակել նախագահի հետ, դրանից գրելով հետևյալը. «Աստված օրհնի ծնունդդ. Սերժ Ազատի Սարգսյան»։ Հավելենք, որ Լուսինե Պողոսյանն այն երգչուհիներից է, ով 44 օրյա պատերազմի ողջ ընթացքում եղել է Արցախում։ Իր զգացողությունների, ինչպես նաև մայիս փրկվելու մասին երգչուհին առաջին անգամ խոսել էր ասեկոսեի հետ բացարձակարժեք հաղորդման շրջանակներում։ «Ես վախկոտ չեմ, բայց կան բաներ, որոնցից վախենում եմ. Ինձ ճանաչող մարդիկ գիտեն իմ ռիսկային չափն ինչքան է, բայց Արցախում հայտնվելու հետ կապված կասեմ, որ կար գերբնական ուժ. Ես ինքս չհասկացա, ինչը ինձ ստիպեց լինել այնտեղ, ուղղակի որոշեցի գնալ»։ Սկզբում ընկերներս չէին թողնում, բայց ամսի 30-ին Facebook-յան էջերից մեկում կարդալով, որ այնտեղ կարիք ունեն կանանց օգնության, որոշում կայացրեցի շատ արագ ու առանց որևէ մեկին տեղյակ պահելու գնալ։ Երկչու խոսքով ինքը 44 օրվա ընթացքում երկու անգամ զգացել է մահվան շունչը։ «Դժվար է եղել առաջին 3 օրը չէի կարողանում ուտել, քնել, վախ զգացել եմ ամբողջ 44 օրվա ընթացքում երկու անգամ»։ «Մենք ընկանք շրջափակման մեջ, եղել են օրեր, որ զգացել եմ մահվան աչքերի մեջ նայելը»։ «Դա զգացել եմ նոյեմբերի 7-ին, երբ մեզ տվեցին շատ կարճ ժամանակ էվակուացնելու Արցախը»։ «Ես գտնվում եմ զինվորական հոսպիտալում և ևս մեկ անգամ մամայիս հետ խոսելուց հիշում եմ, որ հրթիռ անցավ տանիքի վրայով, ինձ թվաց հեսա տրաքելու ենք. Այդ պահին վախից չեմ հիշում ոչ էլ հայտնվել նկողում, 1-2 րոպե չեմ կարողացել խոսել, որովհետև ինձ թվում էր տեղ չեմ հասել»։ «Ուժ էի տալի զինվորներին, խափելով, որ դուք ոտքի կկանգնեք, քույս տալով, ասելով, որ ես ձեր հարսանիքին անպայման կերկեմ»։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։